Ողջույն սիրելի հետևորդներ, իսկ այսօր մենք կուղևորվենք մի վայր, որը դուրս չի եկել երկրից, այլ բոլորիս կթվա, որ դուրս է եկել ինչ-որ մի հատ գիտաֆանտաստիկ ֆիլմից։ Մենք կուղևորվենք դեպի Չինաստան, Հունան նահանգ, ազգային անտառային պարկ, որտեղ շատ մեծ քանակությամբ ժայռներ կան, շատ բարակ ու բարձր ժայռներ կան, որը ամբողջովին պատված է բուսականությունով և ժամանակ առ ժամանակ այդ ժայռները ծածկվում են ամպերով, մառախուղներով։ Իհարկե դա շատ գեղեցիկ է և իհարկե երբ որ գնանք, բոլորս կթվա, որ ուղղակի գնացել ենք Ավատար և հիմա մեզ կողքով այդ կապույտ մարդիկները կանցնեն, որովհետև իրոք շատ նման է Ավատարին և կարծում եմ, որ հենց Ավատարը հենց այդտեղ էլ նկարվել է, որովհետև այդ գեղեցկությունն ու այդ ամեն ինչը ուղղակի պետք է տեսնել, այդ ժայռերի վրա գտնվող բուսականությունը, այդ ամեն ինչը իրոք շատ գեղեցիկ է ու կարծում եմ, որ Չինաստանը հենց պետք է հպարտանա այդ իր գեղեցկությամբ, ոչ միայն չինական մեծ պատով, այլ հենց այս քարերը, հենց այս ժայռերը ու այս քարերը, որոնք շատ բարձր են ու պատված են մեծ քանակությամբ բուսականությունով, իհարկե շատ գեղեցիկ է ու այդտեղ գտնվելով քեզ կթվա, որ ուղղակի գտնվում ես մի հատ, չգիտեմ, ուրիշ աշխարհում, տիեզերքի մի հատ այլ ծայրամասում, ուրիշ մոլորակի վրա, որտեղ կարող են և ավատարները լինել, այդ կապույտ մարդիկները, որոնք ինչ որ կենդանու վրա կգան, կողքովդ վրայովդ կանցնեն։ Իհարկե շատ գեղեցիկ է ու խորհուրդ կտամ, որ գոնե մի անգամ կյանքում գնալ տեսնել այս գեղեցկությունը։ Այսօր այսքանը, մեկնաբանությունում անպայման նշի, կցանկանաս գնաս նմանատիպ գեղեցկություն տեսնել, թե դու, չգիտեմ, ուրիշ ավելի նախընտրելի վայրեր ունես, որ գնաս։ Վիդեոն լայքում եք ու անպայման հետևում եք իմ էջին։